Աննա Հակոբյանը տևական ժամանակ է իրականացնում է կրթվել է նորաձև է Արշավը։ Եվ վերջերս պարզ դարձավ, որ դա ֆինանսավորվում է պետական բյուջեից, այսինքն հարկատունից, սա ձեզ համար ընդունելի է։ Իհարկե ոչ, որովհետև նա մտնում է իմ գրպանը, գողություն անում իմ գրպանից։ Այսօրվա վիճակում մենք չենք կարող հայթայթենք ցամաքացի գումար, իսկ իրանք մուծի միլիոներներ են, ավելնորդ բառեր կարամ ասեմ, թույլ չեմ տալի ասեմ, ինչը որ իրանց վայելում է։ Այդ խոսքերս իրանք թող հասկանան, թե ինչ էլ պիտի ասեմ։ Իմ ասածների տակը շատ նստված գոյություն ունի։ Իհարկե ոչ։ Բոշից փաշա չի կարա դուրս գա։ Իրանք բոշությունից ունեն փաշա դառնան, վերևից պիտի ընկնեն տղես։ Փաշից էլ բոշա դուրս չի գա։ Հիմա իրանցն է, իհարկե ոչ։ Իրանք իմնա պրոֆեսիոնալ ջեբկիր են։ Պրոֆեսիոնալ քաղաքապետարանից սկսած, քաղաքապետարանից տո կառավարությունից։ Ես խնդիր չունեմ, ցավը տանեմ։ Այն հանգամանքը, որ ձեր հարկերի շնորհիվ է, հա, այդ կրթվել է նորաձև է, չեք ցանկանա մի օր ներկա գտնվեք, տեսնեք ինչ են խոսում, ինչ են ասում։ Որտեղ գնամ ներկա գտնվեմ, որտեղ։ Նրանք իրենք բարբերաբար հայտարարում են այսօր այ։ Միայն հայտարարում են, բայց եթե մոտենաս քեզ չեն ճանաչի։ Միայն հայտարարում են։ Այդ կապիկություններից թող բեմից իջնեն։ Այդ կապիկությունները, այս ջահել-ջուլները չեն հասկանա, բայց մենք հասկանում ենք, ցավը տանեմ։ Իրանց ասա զուտ մարդկային եղեք, մարդկության, որովհետև դուք ապրում եք բանվոր դասակարգի հաշվին, գողության հաշվին, ոչ թե խելացիության, ինչ կառավարություն է դու ղեկավարում։ Նարկոտիկը ուժեղ բիզնես է։ Դպրոցական երեխեքը նարկոտիկ են օգտագործում, որտեղ է գրած։ Այդպես բան մենք չենք տեսել սովետական կարգերում։ Ինչ եղավ այս խուլիգան ժամանակներն եղավ, խաբեբայության, երիտասարդությանը շարքից հանել են ամենայն ազնվությամբ։ Ես ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, կարող է դու իսկան չես պատասխան կտամ, միանշանակ կտամ։ Աղջիկները ամենավատ բաներն են անում կոպեկի խաթր, որովհետև անգրագետ են այսօրվա ուսում գոյություն չունի, անգրագետ են կոպեկի համար ամենավերջի քայլերն են, մենք այդ ազգը չէինք, որ մենք այդ ազգը դարձանք, աշխարհում մեկ ծիծաղելի մարդ ենք դարձել, ցավը տանեմ։ Տեսեք, Աննա Հակոբյան կրթվել է նորաձև է Արշավը, կարող է այս խնդիրները լուծել։ Դու այդ տան իր մամային կրթի, ինքը նախ կրթվի, ինքը կրթվի, իրա վերուդիրը թող նայի, իրա դաստիարակչական աշխատանքը, որ իր ընտանիքից բերել է, նոր ինքը ինչ դաստիարակության մասին է խոսքը, այսինքն ինչ, թողա մենք դաստիարակենք իրան, մենք իրան վերամշակենք, մենք իրան խելք տանք, կյանք ապագա տանք, թող ապրի։ Ներողությունն է արտահայտության, տրին ընկան դրախտ, իմացան թագավորություններ, ախր այդ տեղից դուրս են գալու, ես իմ ինչի վիժվածքները։ Համբերություն դե։ Շատ շնորհակալ եմ, պետք է ամեն ինչ կարամ ասեմ, ամենայն պատասխանատվությամբ եմ ասում ես դա, պատրաստ եմ պատասխան տալու ամեն մի տարի բարի համար, որովհետև մենք այդ ազգը չէինք։ Այսօր դարձել ենք ամբողջ աշխարհով մեկ ծիծադրոշակ։ Դրոշակ ինչի համար։ Կարող եք այս իրավիճակից դուրս գանք։ Հիմա մենք այս իրավիճակից դուրս գանք, քան այս թափթփուկ անգրագետ տուպոյներն են, դու մոռացի, եթե անդուն չգնաս, անդուդի եզրին ենք, ցավտան կաղաքի մեջնել ենք ընկի արդեն, վրեկներս խաբար չկալը, տենանք հետոն ինչ կլնի, չգիտեմ, իրանք Կարեն Դեմերչյանը օղորմի լուսահոգուն, ինքը թող բացի YouTube-ը կտեսնի մեկ-մեկ բերում է, Կարենն ասում է աշակերտը պիտի կրթված իր ընտանիքից դուրս գա, հասկանում ես, հետո նոր գնա դպրոց կրթվի, այ ես իմ ինչի վաստակ, վիժվածք, դու քո ընտանիքում կրթվածություն, դու պատարակախ բռնելու ձևը չգիտես, այսօր սաղին հանեցիր, սարկեցիր աշխարհի պուտանկա, նարկաման, բիզնես, դուք էլ հայտնի պրոֆեսիոնալ ջեբկիր, իրանք կառավարություն, քաղաքապետարան, թողապետարան, միանշանակ, իրեքը իրար հետ հավասար են, ցավը տանեմ, իրանք իրեկն է զիբլանոցի զիբիլ հավաքված, ասում եմ տրեն գել են դրախ, Քաշնազարի բախն հել է, բայց դա հեռանկար գոյություն ունի, իրանք պիտի հասնեն այդ հեռանկարին, երկար ճանապարհ չունեն, մենք ունենք, իրանք չունեն, բանվոր դասակարգը ունի, բայց իրանք չունեն, իրանք բառից բուն մասով տականք, վիժվածք, ամենավատ բան, ես ամեն բառից տարիս համար պատրաստ եմ պատասխան տալու։ Իհարկե ոչ։
կրթվելը միշտ է եղել նորաձև, այնպես չի որ դա նորամուծություն է արել Աննա Հակոբյանը եւ կարծում եմ որ ճիշտ է եւ արդար չէ։ Այս դեպքում այդ վճարները, որ պետական բյուջեից են իրականացնում, արդյոք սա ընդունելի կլինի, երբ որ մենք ունենք նաև կրթության գիտության նախարարություն, որը զբաղվում է ամբողջ պետության կրթության հարցերով։ Ընդունելի չի, սակայն մեր ձեռքում ոչինչ չկա։ Ես вообще Աննա Հակոբյանին չեմ ուզում լսել։ Ինչու՞։ Որովհետև մարդ չի։ Ես ձեր հարցին այս պահին չեմ կարող ստույգ պատասխանեմ, բայց ինչ անում է Նիկոլ Փաշինյանը եւ Աննա Հակոբյանը լրիվ իմ սրտով է, ինչ ուզում եք հարցրեք, դուք ուզում եք որ անպայման կծու բան ասեմ, չեք լսի։ Իմ կարծիքը ես 10 ձեռքով իրանց կողմ եմ։ Կրթվել նորաձևի արշավին կամ կցանկանայիք մասնակցել։ Չէ, ես չեմ մասնակցել, ոչ թե ոչ չեմ ցանկացել կամ ցանկացել, ուղղակի այդ պահը չի եղել, որ ես մի հատ դրա շուրջը խորը մտածեմ, անկեղծ ասած ես այդքան տեղյակ չեմ, բայց իր Փաշինյանի արած ամեն ինչը ինձ համար ընդունելի է։ Օրինակ ինչ, կարակ դեպքեր ասենք։ Այս իր ամբողջ քաղաքականությունը հիմա Քաղաքականության արդյունքում Արցախը հայաթափվել է։ Արցախը հայաթափվել է ոչ իր պատճառով, այդ պետք չի իր վրա գցել, ամեն ինչը պետք չի։ Իր օրոք է եղել, նույն հաջողությամբ նախորդների օրոք կլիներ, մենակ չի եղել, որովհետև իրանք լպրծուն քաղաքականություն են վարել։ Հարցերը տվեք վերևում, ես ներքևի մարդ եմ։ Ես ներքևի մարդ եմ, գործ չունեմ։ Ես կրթված մարդ եմ, ինձ կրթվել պետք չի։ Ոչ։ Ըստ այս գումարները որտե ավելի ճիշտ լիներ որ ծախսեիք։ Առաջինը բնականաբար այն ինչ որ վերաբերում է մեր բանակին։ Իսկ ինչու չեն անում։ Ինչու չեն անում։ Այո։ Այդ հարցին միայն իրենք կարող են պատասխան տալ, Ձեր կարծիքով։ որովհետև իրենց համար դա առաջնայինը չի եւ կարևոր չի։ Կրթվել է նորաձևի արշավը, ֆինանսավորվում է պետական բյուջեից, սա ձեզ համար ընդունելի է։ Արա մեռնեմ կյանքի բուջեն փող կա, թո տանեն ծերանոց մանկատուն պայեն, ոչ թե փողոցային առևտրի հաշվի մարդկանց հաշվին տանեն ծերանոց պայեն։ Փող ունեն, չեն իմանում որտե ծախսեն ախպեր։ Արա ընկեր, կռիվ է, պատերազմ է, սաղ աշխարհով պատերազմ է։ Ինչ են ելենք այս տենդի արա։ Արա լուրջ բանի մասին մտածեք արա։ Օրինակ դուք չեք ցանկանա կրթվել է նորաձևի արշավի ներկա կրթվելով թե թամ կրվեմ, հասկացան կրթությունն իր տեղն ունի, մարդ իր իրավունքները պետք է իմանա, դա հասկանալի է, բայց ասենք ոչ թե էշ բաների վրա այդ կոփշի փողերը ծախսվի։ Նիկոլ Փաշինյանի կին Աննա Հակոբյան կարող է մարդու իրավունքները լիարժեք ներկայացնել։ Իսկ բրցանք հմել Աննա Հակոբյանն եկավ մեջա։ Հասկացանք էլի։ Հասկացանք, մեղջ չենք ախպեր, արա, թողեք լայնք ինչա գալի գլոքերս ախպեր։ Բանը, այդ մենք հանդիպամ 1 միլիոն փող պետք է տանք։ Ախպեր ես խոսքի գյուղացի տղա եմ, բայց լսի, մի ասել եմ ինչ կտամ է։ Լսի, հիմա ես մի հատ sense հարց տամ քեզ, ախպեր։ Դու ասենք, խոսքի նայի։ Մի հատ հարցով ուզում ես մոտիկանաս, խոսքի մարդու հետ հանդիպես նստես խոսած, ճիշտ է։ Պարտադիր խոսքի 10 միլիոն կամ 1 միլիոն փող պետք է ունենա, որ հանդիպեմ տվյալ մարդու հետ։ Բա դու երկիր եք ղեկավարում, վրոձի։ Ձեր ասելով երկիր եք ղեկավարում, սարքել եք լրիվ ոնց ասեմ քեզ ինգեր, ծերեթելին խոսքի այս երկրից լավ է։